aslında ilgin olarak da ve gol olayla birisi onu kurtulaki gelemezse de benim bir tarafı çok açım ki bir tarafı çok açım. Aynı da ben ki yere, ola ki kanı bu nakadar sürdü, nakadar nüsünü boş tarlamayın. Daha kaysa kanı nakadar nüsünü ne kadar? Ben bu vakit çok yere basar, bu bez olsatsa ama... Ankara'da çıkar, bütün yere varabilmez. Ben aynı da ben ki yere, ismi hiç kapatsa yeri olup bir renk var, artsız gibi. Hatet boş ver, artsız. Hatet de aslen, ben ayı sarsın, arıçankan varsa ben izleyeyim. Եվ այժմ գործունեության գյուղի տնտեսագետների հետ, օրինակ Թաթուլման ասելով մենք դեկորացիա հարցացել ենք մեր առաջին տնտեսագետներից մեկն է եղել։ Մենք իր հետ ենք կապվելու, մնացածների հետ որոշ տնտեսագետների հետ այժմ արդեն զրուցել ենք, եւ ես կարծում եմ, որ այո, մենք փորձենք նույն փորձառու տնտեսագետների արդեն օգտությամբ, բայց ինչ-որ հատես պատրաստ։ Հիմա չեմ կարող ասել, դա կլինի մեր նախաձեռնությունը անձամբ, թե մենք կմասնակցենք նախաձեռնության շարունակությանը, ուղղակի ակտիվ այդպիսի փաթեթի անհրաժեշտություն կա եւ կփորձենք նախաձեռնությունը այդպիսի չի կարելի անտեսել դա կամ ասել դա կամ 14 հստակ լինի։ Խնդիրը դրած շուտական ուզող ուղղակի ցած խնդիրը ասեմ։ Սա մեջ բարձրացում են երկրորդ անգամ բարձրացան այդ դատարանը չի դե։ Այն է, որ ֆրանսական ընկերությունը, ռուսական ընկերությունը, այստեղ խնդիրը ոչ քաղաքական է, սկսում է խնդիրը, որ արդեն այդ ժողովուրդը վերջ չի կարող տալ, վերջ չի կարող տալ։ Հաճառում են արտասահմանին, արտասահմանցի Այո, խնդիրը դրանով չէ, որ մենք դուրս ենք եկել, ասենք վերելում ենք, որ տենցա, պետք չի Եվրոպայության հետ ոչ մի բան, ոչ խնդիրը դա, որ մենք ուղղակի ինքներս ենք կարողացել եւ այդ գումարը դες մեր Գերմանիից է գնալ։ Ոչ, ես ուղղակի ուզում եմ, գիտեք ինչի են դա շեշտադրումը դա արեցի, ոչ վերաբերան հիմնական ճանցի է, չի հիմնական ասել որ մեր Գերմանիից է գումարը գնալ։ Ուղղակի ու ես ասեմ որ ՀՀ իշխանությունները որ այս վերջը այնպես խոսում են որ ապրումություններ են տրվելու Եվրոպայության կողմից ոչ նույն դոտրստացին էլի եվս մեկական միշը ասում է խոսում է ներկը։ Ինք, բայց նույն ամենը դեսվանը անեմ խոսում եմ էներգետիկայի որոտում, այդ ասը իչ կապ ունի Եվրոմիսունի եվ ամենը, դե դեի ուրեղոշ, բայց դեպակտո շատ կապ ունի, բայց ուզեմ հետևյալ ասել, որ պարզա դարնում, որ եթե նույն Եվրոմիության կողմից մենք միշտ խոսում ենք արդյունություններ արդյունություններ, ֆրանսիական ընկերություն, այն ժամանակ խոսում ենք, որ ռուսականը դեսը պետք է լինի չէ, ես ուղղակի զուգահեռ եմ ուզում անցկացնել, հասկանալ, որ շատ նմանատիպ, երկու նմանատիպ օրինակներ են, ես դրա համար եմ զուգահեռ տանում, ոչ թե որովհետև ուզում եմ կոնկրետ ասել, որ դա ֆրանսիական ընկերությունն է, ուրեմն վերջ, որտեղ նույն դեպքում ունեցել ենք ռուսական ընկերության հետ, դրա համար եմ ուզում ասել, որ զուգահեռը շատ կարևոր է տանել, իսկ նախաձեռնությունը սա եւս նախաձեռնություն է, որ մենք արդեն հրապարակային ունեցա բարձրաձեր ծայրեցինք, անպայման չի հիմա մենք դուրս գանք ակցիաներով, առաջինը այն որ շատ մարդիկ նույնիսկ հիմա վեհեր չեն ոչ ինձ ակտիվ քաղաքացիական մասին, որովհետեւ եւս մեկական նշում, եթե նույն էլեկտրիկ Երևանի դեպքում բոլորը բոլորը հասարակական քաղաքական գործիչներ բարձրաձայնեցին, այժմ տեսնում ենք լրացում, իսկ ձեզ համար հարաբերական հարցի աճում ինչու է լրացում, օրինակ ինձ մոտ հարց առաջացավ եւ ես վստահ եմ որ կոնկրետ հրահանգ կա, որպեսզի այդ լրացումը լինի, ես չեմ ուզում հիմա կոնկրետ օրը հայտարարության հանդեպ, բայց իմ կարծիքով կոնկրետ հրահանգ կա, որտեղ մի փոքր տարօրինակ կա, օրինակ նույն մեր ընդդիմական դաշտ, նույն երկ դաշինքը, օրինակ նույն երկ դաշինքը, որը որ ասում են, որ ինքը եկել է ժողովրդի համար, ժողովրդի ծառայելուի մեկ անգամ, որը ես իրենց չլսեցի այս հարցի բարձրացումը, այսինքն